տարօրինակ բան է հնչում, որ ինչ որ պիտի գնաս, ինչ որ եկեղեցու ամեն տարի ինչ որ բան վճարես, հա, այդ ով ա տենց բան տեսել։ Ես անդամ եմ, որտեվ հայ եմ, ու պրծ։ Բայց դրսում չես կարող տենց ասելով եկեղեցի պահես։ Այդ երկրներում էստեղ այնտեղ ոչ ոք քեզ ոչ մի տեղից դոտացիա չի տալիս պետությունը, ոչ էլ չգիտեմ ուրիշ ձևերով ինչ որ բաներով, եւ մոմ վառելով էլ փող չեն աշխատում ստեղ, ասեմ ձեզ։ Մոմ ծախում են իհարկե, դա էական գումար չի ձևակերպում, որ դու կարողանաս ռոճիկ վճարես, եկեղեցի պահես եւ մեկ էլ չեմիկանիս եւ այլն։ Մի խոսքով անդամների արած ջանքերն են, որ իրանք դիներներ են անում, պիկնիկներ են կազմակերպում, բաներ են վաճառում, տոնավաճառներ են սարքում, հայկական խոհանոցի շաբաթ են հայտարարում եւ ամբողջ այդ շրջանի ամերիկացիները նույնիսկ գալիս են այնտեղ ուտելու, էլ հայերն էլ իհարկե իրանց հերթին, եւ մարդիկ իրենց ժամանակը donate են անում, այդ ուտելիքը որ ծախվում է, որպեսզի եկեղեցու համար փող առաջանա, իրենք գալիս են, իրենց ուտելիքներ են նվիրում, աշխատանքներ են դնում, մեկը տաղանդ ունի փախլավա սարքելու, մեկը տաղանդ ունի խորոված սարքելու, մեկը, եւ այս մարդիկ իրենց չի որ անգործ մարդիկ։